Այս տարի Panda Motors-ը առաջին անգամ է մասնակցում Elogi Fest-ին։ Մենք ներկայացնում ենք չինական Dongfeng ընկերության կոմերցիոն մեքենաները Հայաստանում, հանդիսանում ենք պաշտոնական ներկայացուցիչ։ Այս օրերի համար ունենք հատուկ առաջարկ, հատուկ նորություն կարելի ասել, որը փոխելու է լոգիստիկ ոլորտի խաղի կանոնները, դա էլեկտրական քարշակի մասին է խոսքը գնում։ Մեր ընկերությունը հպարտորեն ուզում եմ նշել, որ առաջին ընկերությունն է, որը Հայաստանում ներկայացնելու է էլեկտրական քարշակ։ Դժվար կլիներ լոգիստիկ ոլորտում որևէ ֆեստիվալ պատկերացնել առանց Panda Motors-ի, քանի որ Panda Motors-ը Հայաստանում ընկերություններից մեկն է, որը ներկայացնում է կոմերցիոն մեքենաներ, լոգիստիկ ոլորտի համար նախատեսված մեքենաներ, բայց բացի դրանից նաև Panda Motors-ը առանձնահատուկ է նրանով, որ մենք ոչ թե միայն վաճառում ենք մեքենաներ, այլ վաճառում ենք կոնկրետ խնդրի լուծում կոնկրետ կազմակերպությունների համար, այսինքն մեր Չինաստանի գործընկերները օգնում են մեզ հայաստանյան առկա ընկերությունների համար կառուցել, ստեղծել զրոյից անհրաժեշտ մեքենաներ, որոնք որ կոնկրետ խնդրի լուծում են։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։